Որպես գյումրեցի կբացատրեք որն է ֆենոմենը, որ գյումրեցիները միշտ դառնում են չեմպիոններ սպորտսմենները։ Հա, դա մեր աշխատասիրությունն է, դա մեր ցգտումն է, թասիբն է ու նամուսը։ Ինչի շնորհիվ է, որ գյումրեցիները միշտ դառնում են հաղթողներ սպորտային հարթակներում։ Որովհետև գյումրեցին։ Դե թասիբ ունին։ Երևի օրիցան է գյումրեցին, դրա համար էլի։ Չէ, դե այստեղ քիչ ուրիշ է էլի ամեն ինչը։ Գիտեմ որ գյումրեցիները միշտ, չգիտեմ, քաջ են կամ եսիմ ուժեղ են, գյումրեցին միշտ ուժեղ է։ Ու քաջը դա մարդ ընձիկի թվա որ միշտ հաղթող է դուս եկի։ Իրոք այն հարցն է, որ միշտ լուծում չի ունենա երևի։ Քանի կունենանք մենք նման չեմպիոններ, երևի չենք ունենա պատասխան։ Դե մեր լեննագանցիկ լավն են էլի, ուժեղ են ամեն հարցում, դորոմալի հաղթում են։ Ես էլ եմ գյումրեցի, ծառայել եմ Լենինգրադ, միշտ հաղթում էի Լենինգրադցոնց ամեն հարցում։ Դա մեզ համար շատ ուրախելի է, Երևանում շատ լավ ընդունել էին տղաներին, 20 տարի ոսկի չերեգ է, դա հայ պատիվ էր, մեծարում էր, մեր փոքր պետությունը, որ 3 միլիոն բնակչություն ունի, 206 երկրների մեջ 40-42-րդ տեղ գրավել է, դա հրջվանք է, հայը ծնվել է, ապրել է, գոյատևել ու պետք է ապրի և գոյատևել։ Շատ հպարտ ենք, իհարկե, ոչ միայն գյումրեցինը հպարտ, այլ ամբողջ հանրապետությունը, ամբողջ հայությունը, այսպես ասեմ, աշխարհով մեկ։ Գյումրեցին շատ ավելի կամք ունի, գյումրեցի է։ Ինչ եք ուտում խմում, որ այդքան ուժ ունեք։ Այո, կարելի նաև այդպես ասել, առանձնապես չեն ուտում խմում, բայց մեծ կամքի ուժ ունեն։ Շատ հպարտ եմ, ուրախ եմ, դիտել եմ հեռվից, շատ հեռվից, ապրեն տղաները։ Ոգևորված ենք չափից դուրս, մեծ խանդավառությամբ ողջունեցինք իրենց ու որպես գյումրեցի, չգիտեմ, սպասում ենք, որ էլի նման հաջողություններ կունենանք։ Դե մեր հողը ջրից է գալիս, Գյումրվա ջրից է երևի։ Ինչ կա Գյումրվա ջրի մեջ։ Չգիտեմ, երևի մի բան կա, որ հենց Գյումրիից են չեմպիոններն ավելի շատ, քան այլ մարզերից, քաղաքից, մայրաքաղաքից։ Հպարտություն, ավելի շատ, ամենաշատը հպարտություն, ուրախության զգացումն ու Գյումրին այդքան կարևոր չէ, ինչքան հայազգի պատիվներ։ Գյումրին որպես մեր քաղաքացի մենք ենք ուրախ։ Սա ամենամեծ զգացումը օլիմպիական չեմպիոն ունենալն էր։ Տիեզերքիս Լենագանի վրա ուժ կա։ Գաց։ Դրա համար կենտրոնն է, աշխարհի կենտրոնն է Գյումրին։